Սիրելին ինքներ, մենք այժմ գտնվում ենք Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի դեսպանատան դեմ հասարակայնության ստորագրահավաք բողոքն է ընդդեմ Նիկոլ Փաշինյանի Մոսկովյան պայմանագրի եւ հաստատքների ստորագրմանը ինչպես գիտեք մենք մեր տեսակետը արդեն հայտնել էինք եւ կոչ ենք արել Նիկոլ Փաշինյանին առաջին հերթին բացահայտել փաստաթղթի պարունակությունը որպես հասարակության պահանջ ներկայացնել հրաժարական եւ ընդհանրապես հրաժարվել այցելությունից բայց ցավոք սրտի կարծես Հայաստանը կրկին ներկայացնում է մի ղեկավար որը ամեն ինչում ձախողել է եւ խայտառակել այժմ դեսպանատամոտ հավաքվում են մեր հայրենակիցները եւ ինչպես տեսնում եք նաեւ ոստիկանության եւ անվտանգության ուժերը փորձում են հնարավորինս պահպանել կարգը ինչպես տեղեկացրել ենք հավաք չի նախատեսվում ստորագրահավաք է եւ մեկական այցելություններով պիտի իրենց ողոքի հաստատումը դնեն այդ փաստաթղթի տակ որով մենք հրաժարվում ենք ընդունել որևէ ստորագրություն, որևէ փաստաթուղթ, որը հակասում է հայկական շահերին։ Եվ սա շատ կարևոր է, որովհետև նույնիսկ եթե այս պահին մենք դժվար է որևէ բան փոխել, միևնույն է, կգա ժամանակը եւ այս որոշումները կփոխվեն, եւ այդ ժամանակ մեր աջակցությունը այսօրվա ակցիան կունենա իր զգալի նշանակությունը։ Այնպես որ, սիրելի ընկերներ, կարող եք մասնակցել օնլայն, կարող եք մասնակցել նամակներով, կարող եք մասնակցել ձեր վերաբերմունքը հայտնելով եւ մենք ունենալով մեր ձեռքի տակ հրաժարման փաստաթուղթը, նաեւ այդպիսով մենք մաքուր կմնանք, ձեռնպահ կմնանք այն բոլոր ստորացուցիչ որոշումներից, որը հնարավոր է կնքի մեզ պարտության տարած կապիտուլացիա մատնած վարչապետը։ Այնպես որ կապի մեջ մնացածը արդեն ուղակի ուղիղ եթերով ընթացքը կլուսաբանենք։ Շնորհակալություն, մնում ենք կապի մեջ։